Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, եւ մեր զրուցակիցն է այսօր իրանագետ, միջին արևելքի հարցերի փորձագետ, Genesis համահայկական ուղեղային կենտրոնի արտաքին քաղաքականության ոլորտի ղեկավար, Հարություն Արթին Արաքելյանը, մենք Հարութը միշտ ասում ենք Հարություն, սովորություն է, Հարութ Արթին Արաքելյանը, բայց ես պարոն Արաքելյան, ես շատ շնորհակալ եմ, որ դուք ընդունել եք մեր հրավերը։ Խոստովանեմ, որ ինձ շատ հետաքրքրեցին ձեր վերլուծությունները, որոնք ներկայացված են նաև փակագից վերլուծական հարթակում։ Կարծում եմ ձեր վերլուծությունները հետաքրքիր կլինեն նաև մեր դիտորդներին եւ ինչու՞ չէ, նաև օգտակար հասկանալու համար, թե որ փուլում ենք այսօր գտնվում, թե ինչ կարելի է անել այս փուլում, ինչ Հայաստանը կարող է անել այս փուլում եւ ինչ հնարավորություններ ունի Հայաստանը նվազագույն կորուստով դուրս գալու այս իրավիճակից, իսկ գուցե նաեւ դուք նախանշեք, թե առավելագույն կորուստը որը կլինի, եթե ոչինչ չանենք։ Համաձայն եք այս տրամաբանությամբ գնալու։ Ես նախաբանս մի քիչ մեծ կլինի, հետագայում հետո արդեն թողնելու եմ, որ դուք խոսեք, որպեսզի ձեզ չխանգարեմ, քանի որ վերլուծելու եք դուք, խնդրելու եմ, որ վերլուծեք։ Առաջարկում եմ հաղորդումը բաժանել 3 հատվածների։ Առաջինում կդիտարկենք, թե ինչ պայքար է միմյանց դեմ ծավալվել, ինչպես դուք եք գրում, գերտերությունների հակադիր ճամբարների միջև Հայաստանի տարածքում։ Երկրորդում կփորձենք հասկանալ, ինչ է անում այս իրավիճակում Հայաստանը, ինչու եք համարում, որ Հայաստանը միայն ականատեսն է այս ամենի եւ կարեւոր դերակատարում չունի այս ամենի մեջ, եւ վերջին հատվածում կխնդրեմ պատասխանել այն հարցին, թե ինչու օրեր առաջ, դեռ հունիսի 2-ին դուք ասացիք, որ առաջիկա ընտրություններում հաղթելու է Փաշինյանը, եւ դուք ասում եք, ոչ թե նրա համար եմ ես գրում, որ այդպես եմ ուզում, այլ պարզապես պարզ է, որ նա պետք է հաղթի, քանի որ ձեռք է տալիս ոնց որ թե բոլոր խաղացողներին, ովքեր հիմա բավականին ակտիվ շարժվում են մեր տարածաշրջանում։ Այս 3 բլոկերից է կազմված լինելու մեր հարցազրույցը եւ լրացուցիչ իհարկե հարցեր ունենալու ենք։ Եվ այսպես, առաջին հարցը՝ գերտերությունների հակադիր ճամբարների պայքարը Հայաստանի տարածքում։ Ես չնշեմ, դուք արդեն ինքներդ կասեք Թուրքիա, Իրան, Պակիստան, Հնդկաստան, Չինաստան, Ռուսաստան, տեսեք երկիր է, բայց նաև խնդրելու եմ ասեք, թե ինչ շահեր այստեղ կան, նաև ունեն նաև Ֆրանսիան, Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները։ Շնորհակալություն հրավերի համար։ Համարյա պատմության ընթացքում Հայաստանի տարածքում միշտ գերտերությունները բախվել են իրար։ Դա պատմական իրողություն է եւ նոր չի։ Արցախյան երկրորդ պատերազմը նաև դրա արդյունքն էր։ Մենք պատերազմի ընթացքում միշտ մամուլը վերլուծելա, որ պատերազմ Հայաստան, Ադրբեջան եւ մենք փոքր օղակի մեջ ենք նայել հարցը տեսնելով Հայաստան, Ադրբեջան եւ Արցախը որպես, ասենք, միջազգայինորեն ասված վիճելի տարածք։ Բայց դա վեր էր Հարավային Կովկասի տարածաշրջանի այս փոքրիկ օղակից շատ ավելի մեծ ուժեր նաև դերակատար էին եւ երկրորդ պատերազմը ասենք դասավորվածությունը այնպես էր արդեն գերտերությունների մրցակցությանը, որը ամեն ինչ տանում էր դրան, որ մենք պիտի տանուլ տայինք այդ պատերազմը եւ Արցախը կորցնեինք, որովհետեւ դա բոլորին էր ձեռնատու։ Հիմա ինչու էր բոլորին ձեռնատու, ինչ էր այդ շահերը, որ հիմնականում այս արդյունքը բերեց։ Հիմնականումը կարող ենք ասենք Չինաստանի մեկ գոտի մեկ ճանապարհ նախագիծը նա որ արդեն մի քանի տարի է գործարկվել է եւ Չինաստանը ակտիվորեն համարյա թե ամբողջ աշխարհում բացառությամբ Միացյալ Նահանգներում ինքը ճանապարհաշինությամբ նավահանգիստների կառուցման հետ ազբաղված հիմնականում Չինաստանը ունի 2 ճանապարհ, դրա համար ծրագիրը կոչվում է մեկ գոտի, մեկ ճանապարհ։ Ճանապարհը ցամաքային ճանապարհի մասին է խոսում, գոտին ծովային ուղիներն են։ Ցամաքային ուղիները Չինաստանի համար շատ կարևոր են, որովհետև այդ նախագիծը որ իրենք ունեն, իրենք Սուեզի ջրանցքը շրջանցելու նպատակ ունեն։
Եվ եթե այդ կառուցվի այդ ցամաքային ճանապարհը համարյա 1/3-ով ճամփան կարճանում է եւ այսինքն բեռը ավելի մոտ 20 օր ավելի շուտ է հասնում, ասենք եվրոպական շուկաներ։ Հիմնականում ճանապարհը անցնելու էր Աֆղանստանով, մտնելով Իրան, Իրանից, ասենք Իրաքի հյուսիսով մտնելու էր Թուրքիա, այսինքն շրջանցելով քրդական շրջանը, մտնելու էր Թուրքիա եւ Թուրքիայից արդեն դեպի Իստանբուլ, Իստանբուլից էլ դեպի Եվրոպա։ Բայց անկայուն տարածաշրջան ունենալով Միջին Արևելքում Չինաստանի ծրագրերը սկսեցին փոփոխվել։ Այդ անկայունությունը նախ Իրանի հետ էր կապված, Իրան-Ամերիկա հարաբերությունները եւ ամեն վարկյան ինչ-որ պատերազմի հավանականությունը Չինաստանին մտածելու տեղիք տվեցին, որ այդ ճանապարհը անվստահելի կարող լինել եւ նաեւ այն որ Իրանի ենթակառուցվածքները ճանապարհային սովորաբար հյուսիս-հարավ են եւ ոչ թե արևելք-արևմուտք։ Եվ եթե ինքը պիտի Աֆղանստանով մտներ Իրան, այսինքն արևելքից պիտի ինչեւ արևմուտք ընթանար, դա շատ մեծ գործ կար անելու ճանապարհաշինության։ Թուրքերը նաև միանալով Իսրայելի եւ Ամերիկայի ծրագրերին փորձում էին ամեն ձև Իրանին շրջափակելով դուրս մղեն բոլոր նման մեգա ծրագրերից։ Այդ պատճառով օրինակի համար թուրքերը մտածում էին ինչքան լավ է որ այդ ճանապարհը անցնի թրքալեզու երկրներին, այն երկրները, որ նաև Թուրքիայի ճակերտյալ դաշնակիցներն են, Թուրքիան ազդեցություն ունի այդ երկրների վրա։ Դա նաև ձեռնտու էր Միացյալ Նահանգներին, որովհետև ամեն դեպքում Թուրքիային ունենալով որպես իսլամական երկիր ՆԱՏՕ-ի անդամ այդ ձևով նաև կկարողանար Չինաստանի ապրանքաշրջանառության զարկերակը իր ձեռքում պահելու համար, երբ պետք լինի, կկարողանա այդ բոլորը փակել։ Այդտեղ ուրեմն կարիքը կար, որ այդ ճանապարհը Իրանից բարձրանա եւ գա անցնի, ասենք, Ղրղզստանով, մասամբ Ղազախստանով, հասնի Կասպից ծով, Կասպից ծովից Ադրբեջան, Բաքու եւ Բաքուից պիտի ուղակի անցնի Հայաստանի տարածքով Թուրքիա եւ Թուրքիայից անցնի։ Այստեղ մի հատ էլ մենք պիտի նայենք Թուրքիայի այս բոլոր նկրտումները, որովհետեւ Թուրքիան եթե որը ցանկանում է լինի Եվրոպայի էներգիայի մատակարարման հաբ բաշխիչը, ինքը եւ իր ռեսուրսներով եւ Ադրբեջանի ռեսուրսներով չէր կարող այդ հավակնությանը ձգտել։ Իրեն անհրաժեշտ էր կենտրոնական Ասիայի բոլոր ռեսուրսները միանար այդ Բաքու-Թբիլիսի-Ջեյքան եւ ասինքն Թանապ կոչված խողովակաշարերը, որը կարողանային այդ տարեկան 4 միլիարդ խորանարդ մետրը իրենք ապահովեին։ Հետևաբար, եթե Չինաստանի ծրագրերը անցներ Իրանով եւ Իրաքի հյուսիսից պարզապես մուտք գործեր Թուրքիա եւ այնտեղից բարձրանար Եվրոպա, Թուրքիայի բոլոր այդ նախագծերը, այդ խողովակաշարերը արդեն կորցնում են իրենց կարեւորությունը։ Դրա պատճառով մենք տեսնում ենք, որ Թուրքիան Իրաքի հյուսիսը անկայուն դարձրեց, Սիրիայի հյուսիսը անկայուն դարձրեց եւ չեզոքացրեց այդ ծրագիրը Չինաստանի, որը պիտի գար Աֆղանստան, մտներ Իրան, մտներ, ասենք Իրաքի, Սիրիայի հյուսիսով, պարզապես Թուրքիա եւ նաեւ ինքը վախենում էր, որ կարողա Թուրքիա չմտնի այդ ծրագիրը, գա միջև Սիրիա, Սիրիայից միջեգրական ծով եւ այնտեղից ծովային արդեն ելք դեպի Եվրոպա։ Հետևաբար անկայունացնելով այդ շրջանները փորձեց այդ ծրագիրը մի գիծ վերև բերել։ Իսկ երբ այդ ճանապարհները մի գիծ վերև են գալիս, հասնելով Ադրբեջան, Ադրբեջանից հետո մեկ խոչընդոտ կար այդ ճանապարհների փակ լինելը։ Դա, ասենք, Հայաստան եւ Արցախի հանրապետությունն էր։
Եթե ուզեին շրջանցեին իրենց ծախսերը բարձրանալու էր, կրկնակի համարյա ծախսերը բարձրանալու էր Հայաստանը շրջանցելով Վրաստանով պիտի անցնեին, նաև ինչքան էլ որ Վրաստանը այսօր Ադրբեջանի եւ Թուրքիայի, ասենք, ազդեցության տակ է, բայց ամեն դեպքում միշտ ցկտումներ երևում է Վրաստանից, որ թե Ֆրանսիայի հետ համագործակցելով, թե մասամբ կառավարություն առ կառավարություն Ռուսաստանի հետ ինչ-որ սիրախաղեր մտածելով, իրենց դա ձեռնտու չէր եւ նաեւ Թուրքիային ձեռնտու էր, որ այդ ծրագիրը անցնի բոլոր թրքախոս եւ իր դաշնակից համարվող երկրներից։ Եթե հասնում էր այդ ծրագիրը Ադրբեջանից հետո դեպի Թուրքիա, խոչընդոտը Հայաստանն էր եւ այդտեղ Արցախի հանրապետությունը։ Այդ հարցը պիտի լուծվեր իրենց համար եւ ասինքն երկար տարիներ բանակցությունների արդյունքն էլ ցույց տվեց, որ միտում չունի այդ խնդիրը լուծելու, մենք էլ ավելի վստահ ենք, որ այս ծրագիրը երկարած բանակցությունները տևելու է եւ կարող եմ ասեմ նաեւ խապնվեցինք այդ Արցախի հակամարտությունը ռազմական լուծում չունի, այդ կարգախոսը, որ միշտ Եվրոպան կամ բոլոր մեծ ուժերը ասում էին, մտածելով, որ եթե ռազմական ինչ-որ ասենք ոտնձգություն լինի, բոլորը գալու են եւ դադարեցնեն, նաև ապրիլյանի 4 օրը կարծում եմ մտեմ մեզ խափեց, որ 4 օր տևեց, վերջացավ, ես վերջի պատերազմել 4-րդ, 5-րդ օրից նոր պանիկան սկսեց բոլորի մոտ, որ չի վերջանում այս պատերազմը։ Այստեղ մի հատ ուրիշ, ասինքն Թուրքիայի հարցն էլ դիտարկեցինք, Չինաստանը, որ շարունակեք։ Ասենք այդ ճանապարհները միգից եկավ վերև Թուրքիայի պատճառով, անկայուն դարձավ Իրաքը, Սիրիան, այստեղ մի հատ ուրիշ գործոն մենք պիտի տեսնենք, դա Հնդկաստանի գործոնն է։ Չինաստանը ամեն կերպ փորձում է Հնդկաստանին մեկուսացնել։ Ծովային ճանապարհներով ամբողջությամբ մեկուսացրած է բոլոր Հնդկաստանի շրջակա եւ մերձակա նավահանգիստները համարյա թե Չինաստանի տրամադրության տակ են։ Այդ ձևով ճանապարհները փակել է ծովային ճանապարհները Հնդկաստանին, Չինաստանը։ Մնում էր ցամաքային ճանապարհները։ Ցամաքային ճանապարհները էլ Հնդկաստան-Պակիստան եղած այդ հակամարտությունները Ջամու Քաշմիրում Պակիստանը նաև մի ցամաքային պատնեշ էր Հնդկաստանի համար։ Այդտեղ միակ ճանապարհը, որ մնում է, որ Հնդկաստանը դեպի Եվրոպա եւ կենտրոնական Ասիայի շուկաները հասնի, դա Իրանի ճանապարհն է, այսինքն ծովային ճանապարհով հասնեն Պարսից ծոց եւ Իրանի միջոցով բարձրանան մի կողմը դեպի Աֆղանստան բարձրանա եւ կենտրոնական Ասիա եւ մյուս կողմը Հայաստանով բարձրանա եւ Վրաստանով դեպի Սև ծով եւ Եվրոպա։ Այդտեղ Ադրբեջանից չէր կարող անցնել Հնդկաստանի այդ ճանապարհը, որովհետեւ այդտեղ Պակիստանը դաշնակից է Թուրքիային եւ Ադրբեջանին եւ ամեն կերպ Ադրբեջանը նաեւ անգամ խախտելու է այդ ծրագիրը, որովհետեւ մեծ ներդրումային ծրագրեր ունի Թուրքիան, Պակիստանում։ Հետևաբար այդտեղ միայն Հայաստանը իրենց ուղին էր, որ պատերազմի ավարտին մենք տեսանք, որ այն երկրներից, որ շատ վրազ եկան եւ Հայաստանի մասին խոսեցին, դա Հնդկաստանն էր, երկրորդը Իրանը։ Հիմա այստեղ այս բոլոր հիմա այս puzzle-ը, որ մենք եթե նայենք, գալիս է այն եզրակացությանն ենք հանգում, որ պիտի Արցախի հարցը լուծվեր ի օգուտ Ադրբեջանի։ Եվ այդտեղից մենք տեսնում ենք արդեն 9-րդ կետը այդ համաձայնագրի, որը կնքվեց նոյեմբերի 9-ին, այդ ճանապարհների, ասենք այդ կոմունիկացիոների ապա շրջափակման ծրագիրն էր։ Այդ ապա շրջափակումով նաև Իրանը ամբողջությամբ է դուրս տրվում, որովհետև միջ այդ Ադրբեջանը Նախիջևանի եւ Թուրքիայի հետ կապվում էր Իրանի ցամաքային տարածքով։ Եվ այդտեղ ասենք լիարժեք Իրանը նորից դուրս է մնում այդ ծրագրերից։ Պարոն Արաքելյան, բայց այդ ամենը պետք է որ ձեռնտու չլիներ Ռուսաստանին։ Եկեք Ռուսաստանի գործոնը տեսնենք։ Ռուսաստանը
ամեն դեպքում այդպես է միշտ ցույց տվել, որ ինքը բոլոր սցենարների համար ունի սցենար, այսինքն պլան A, պլան B։ Այո, բոլոր, այսինքն ծանոթ լինելով Ռուսաստանի, այսինքն համարյա, ասենք հայ ժողովուրդը գոնե երկար տարիներ ծանոթ է Ռուսաստանի բնավորությանը, նաև նման աշխարհաքաղաքական խնդիրների մասով։ Ռուսաստանը ամեն դեպքում, այո, դա իրեն ձեռնտու չէ, այսինքն Ռուսաստանին ձեռնտու է հյուսիս-հարավ ճանապարհը, բայց հյուսիս-հարավ ճանապարհում կա Վրաստանի գործոնը որպես խոչընդոտ, եւ դա է պատճառը, որ մենք տեսնում ենք Իրան-Ռուսաստան անգամ, եթե դեսպանների մակարդակով խոսում են, միշտ խոսում են այդ հյուսիս-հարավը անցնի Իրան-Ադրբեջան-Ռուսաստանով։ Ասելով, որ Ադրբեջանը ենթակառուցվածքները ունի եւ այդտեղ Ռուսաստանը մասամբ կողմ է, որովհետեւ արդեն Վրաստան չկա որպես խնդիր։ Բայց այդտեղ էլ եթե հյուսիս-հարավը պիտի Հնդկաստանով նաեւ պայմանավորված լինի, այդտեղ Հնդկաստանը չի համաձայնվելու։ Հնդկաստանը համաձայնվելու է Հայաստանի ճանապարհը եւ այդտեղից Վրաստանից դեպի Սևծով։ Հետևաբար, երբ Ռուսաստանը դա նաև տեսնելով եւ ընկալելով, որ դե կա խնդիր եւ նաև Ադրբեջանի ճամփան մի կերպ փակվում է, փորձում է մի կերպ համաձայնվել արևելք-արևմուտք, ասենք հորիզոնական ճանապարհներին, որ թրքալեզու երկրներով է անցնելու։ Այդտեղ մի քանի պայման ինքը իր համար որպես գարանտ փորձել է ապահովել եւ դա արդեն նոյեմբերի 9-ի համաձայնագրի մեջ է։ Խոսքը գնում է Ռուսաստանի մասին, չէ՞։ Ռուսաստանը այդ կետերից մեկ այն էր, որ եթե պիտի ապաշրջափակվեն կոմունիկացիաները տարածաշրջանի, Հայաստանի մասով պիտի վերահսկեր ռուսական ՖՍԲ-ն։ Այսինքն Ռուսաստանը ամեն կերպ նաև մտածում է, որ եթե լինելու է այդ հորիզոնականը, որովհետև դեռ հիմա այս պայմաններում ամենատրամաբանականն է եւ ամենաքիչ խոչընդոտ ունեցող նախագիծն է։ Այսինքն խոչընդոտը ցավոք միայն մեր փոքրիկ Արցախ աշխարհն էր որպես խոչընդոտ։ Հետևաբար նաև որպես երկրորդ պլան, ասենք երկրորդ սցենարը, որ Ռուսաստանը մտածում է, մենք տեսնում ենք, որ այդտեղ ինքը մտցնում է այդ պայմանը, որ այդ ճանապարհները պիտի վերահսկի ռուսական ՖՍԲ-ն։ Եկեք փորձենք դիտարկել, համարենք, որ այդ սցենարը եղավ։ Մենք խոսում ենք 9-րդ կետի մասին, մենք խոսում ենք Սյունիքի մասին։ Ճիշտ է, ճիշտ ենք հասկանում իրար։ Եկեք տեսնենք, եթե մենք շարունակում ենք լինել, նախ այստեղ արդեն մեր երկրորդ հարցն է, մենք դիտորդ ենք միայն, թե կարող ենք ինչ-որ ձևով ազդել այդ գործընթացների վրա, եւ երկրորդը համարենք, որ շարունակում է այն, ինչը որ նախատեսված էր դեռ գուցե մինչև պատերազմը, չէ՞, որ Ռուսաստանը նոր չի վերադասավորում իր պլանները։ Նախանշված էր այս ամենը եւ 9-րդ կետներ, գիտենք, գոնե առնվազն նոյեմբերի 9-ից մենք գիտենք։ Okay, համարում ենք, որ պլանը դեռ իրագործվում է, այն պլանը, որ մինչ պատերազմը կար։ Ձեր դիտարկմամբ դրա շարունակությունը ո՞րն է։ Եթե մենք ոչ մի բանով չենք խոչընդոտում եւ երկրորդը արդյոք մենք կարող ենք խոչընդոտել։ Ուրեմն առաջինը չենք խոչընդոտում, շարունակվում է պլանը։ Ուր է դա գնում մինչև։ Եթե չենք խոչընդոտում, որը կարծում չենք կարող այս բանը խոչընդոտենք, գալու է, այսինքն առաջի պլան այս ընտրություններն էր, որը տեղի ունեցավ եւ սպասելիորեն հաղթեց Նիկոլ Փաշինյանը, երկրորդը գալու է սահմանազատման եւ սահմանագծման հապճեպ այս նախագիծը, որը համարյա թե բոլորը կողմ են եւ նաեւ ճնշումներ կա Հայաստանի վրա, որ ինչքան շուտ այդ սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները կայանան։ Այդտեղ մենք ունենք կորցնելու բաներ ամեն դեպքում, որտեվ այդ սահմանները սահմանագծումը տեղի ունենալով արդեն մենք համարում ենք, որ Արցախը Ադրբեջանի տարածքում է եւ ինչպես որ արդեն 2 օր առաջ Ալիևը
ասաց, որ Հայաստանը այլևս իրավունք չունի կոչի Լեռնային Ղարաբաղ այդ եզրույթը, որովհետև գոյություն չունի Լեռնային Ղարաբաղ կոչվածը։ Չնայած այո գոյություն չունի, որովհետև Արցախն է դա, բայց ամեն դեպքում, այսինքն դա գալիս է այդ մարդիկ կան, որ հիմա ասում են ոչ, եթե սահմանազատում եւ սահմանագծումները տեղի ունենան, մենք Արցախ չենք կորցնում կամ Արցախը չենք համարում Ադրբեջանի տարածք, ես հակառակ կարծիք ունեմ, որովհետև ամեն դեպքում եթե դու երկրի տարածքները արդեն պաշտոնապես ճանաչում ես, հիմա այդ տարածքը գտնվում է այդ երկրի մեջ ու անկլավ չի Արցախը ամեն դեպքում։ Հետևաբար երկրորդը, ասենք երկրորդ փուլում գալու է այդ սահմանազատման, սահմանագծման այդ աշխատանքները, երրորդ փուլում կարծում եմ, որ գալու է Թուրքիայի սահմանի ճանաչումը, ասենք Հայաստան-Թուրքիա եւ այդտեղ, որը կարող ենք ասենք մեկ դարյա համարյա խնդիր մենք ունեցել ենք Թուրքիայի հետ եւ արդեն անկախությունից հետո Արևմտյան Հայաստանի տարածքների մասին խոսքը այո, մենք չէինք ճանաչում այդ սահմանները եւ այսպես մնացել այդ սահմանները ռուսական զորքերն էին նաեւ վերահսկում գալու է այդ ժամանակը, որ այսինքն դա էլ մեզ պարտադրեն եւ մենք Թուրքիայի սահմանները ճանաչենք, որովհետեւ եթե պիտի բացվի կոմունիկացիաները, չես կարող կոմունիկացիա ունենաս, անկախ դրանից, որ երկրի տարածքը չես ճանաչում, այդ սահմանը չես ճանաչում։ Հետևաբար գալու է երրորդ փուլում նաև Թուրքիայի հետ մեր հարաբերությունների այդ կարգավորման ճակերտյալ, ասենք, այդ գնով կարգավորումը։ Այո, սահմանի ճանաչումով եւ այդտեղ, չգիտեմ ինչքանով պիտի Հայաստանը տանուլ տատեղ կամ ասենք այդ ճնշումներին հանձնվի, որովհետև կարող է արդեն թուրքերը կետ տնեն ցեղասպանության այս համաշխարհային ճանաչման հարցով նաև կարող է կետ տնեն, կարող է թուրքերը դրա մասին այլևս հիմա չխոսեն կամ ես պատկերացնում եմ ինչպես հոդվածում նշել էի, կարող է անգամ Թուրքիան գա ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Ոչ թե ճանաչի, այլ ընդունի, որ նման բան տեղի ունեցել, ինչպես նրանք միշտ ասում են։ Մենք գիտենք, ասում են այո, մենք էլ ենք զոհվել, դուք էլ եք զոհվել, մենք ընդունում ենք, որ նման բան է տեղի ունեցել։ Բայդենը այդ դրա քարը, ոնց որ ասում են, հիմնակարը դրեց Բայդենը, արդեն Բայդենը իր ցեղասպանություն եզրույթը օգտագործելով նաև այդտեղ Թուրքիայից ոչ մի խոսք չկար, այդտեղ խոսքը կար պատմական Օսմանյան շրջանում տեղի ունեցած ջարդերը, որը համարում ենք ցեղասպանություն։ Դա չի բացառվում, որ թուրքերն էլ նման բան կան ընդունեն եւ այդտեղ եթե մենք արդեն չընդունենք, արդեն համաշխարհային, ասենք, այս հանրությունը նաև կսկսի մեր վրա ճնշում գործադրել։ Այսինքն ոչ մի հետևանքներ չնախատեսող ճանաչում կոչված է։ Մենք այդ վերջի փաստերը մենք հիմա տեսանք Գերմանիան ճանաչեց իր կատարած ցեղասպանությունը ու նույն ձևով ոչ մի հետևանքներ իրավական հետևանքներ չստանձնեց, անկախ դրանից, որ ներդրումներ կատարեց այդ երկրում, մոտ $1 միլիարդ չափով, բայց ոչ մի իրավական բան չվերցրեց իր վրա։ Ֆրանսիան նաև ճանաչեց ինչ-որ իր արարքների համար, եւ այդ բոլորը նաև նույն այդ փազելն են, այսինքն Ամերիկայով սկսեց, Ամերիկան նաև Բայդենը հայոց ցեղասպանությունը ճանաչելուց հետո սևամորթների կատարած ցեղասպանության կոչված, ասինքն այդ Կուկլուքս կլանների կատարածը գնաց եւ դատապարտեց, ասինքն նման բան, որ Ամերիկայում մենք չէինք տեսել։ Այդ բոլորը նաեւ նախանշաններ են, որ վաղը, եթե մենք չընդունենք, կգան արդեն ճնշումները մեր դեմ։ Եվ այդտեղ կարող է թուրքերը դե լինելով նաև դիվանագետ իրենք էլ կարող է գան եւ այդ հարցը փափուկ ձևով անցկացնելու համար դա էլ անեն։ Այդ ձևով ճանապարհները պիտի բացվի, ռուսերը պիտի վերահսկեն, ռուսերը վերահսկելով նաև այդ պուլսը իրենց ձեռքերում են պահելու, այսինքն համաձայնվելով հորիզոնական այս պլանին, ամեն դեպքում ձարգերակ իրենց ձեռքերում են պահելու, որ երբ պետք ունենան, կարողանան փակեն թե Թուրքիայի ճամփեքը եւ թե Չինաստանի։ Պարոն Արաքելյան, դուք ուրվագծեցիք այն ճանապարհը, որով կարծես թե մեզ հրելով տանում են։ Եվ որքան համենայն դեպս մենք այսօր եւս դա ընդգծեցինք, որքան հասկացանք, Ռուսաստանը արդեն ընդունել է այդ խաղի կանոնները, նա գիտի ինչ խաղաքարտեր կան իր ձեռքում, գուցե մենք շատ բան դեռ մենք չգիտենք թե իր ձեռքում ինչ խաղաքարտեր կան, բայց ինքը ամեն անգամ մի քարտը հանելով, բացելով, համենայն դեպս մենք զգում ենք, որ մեզ հրելով տանում են։ Մենք խոսեցինք այն մասին, որ այդ երկրորդ հատվածում մեր
հարցերի երկրորդ հարցը այն էր, թե ինչու ենք մենք դիտորդի դերում, ինչու ենք մենք տարվողի, հրվողի դերում, երբվանից ենք մենք այդ դերում, ոչ մի քաղաքական ենթատեքստ չկա իմ հարցից մեջ։ Ես նկատի չունեմ ոչ մի բան։ Ես ասում եմ 1000 ամյակ կասեմ, որ դա արդեն քաղաքական ենթատեքստ չունեմ, այո, որ մենք ոչ մի քաղաքական ենթատեքստի չենք ենթարկեցնում։ Մենք մաքուր փորձում ենք հասկանալ, որտեղից է սկսվել, որտեղից է թեքվել, չէ՞, ծառը, երբ որ գնում է, ինչ որ միտեղից սկսում է, որտեղից ենք մենք թեքվել եւ հնարավոր է արդյոք ինչ որ ձևով ուղղվել, այսինքն ինչ որ փոքր ինչ գոնե ազդել այս ընթացքում, որպեսզի մենք դեռևս չգիտենք, թե ուր են հասնելու մեր կորուստները։ Ես խոսեցի ամենասկզբում նվազագույն կորուստի մասին եւ առավելագույն կորուստի մասին, որ մենք կորցնում ենք, դա պարզ է։ Փաստ է, խոսքը չի գնում 44 օրվա պատերազմի կորուստների մասին։ Կորուստները դեռ մենք ամեն օր տեսնում ենք, որ մենք դեպի դա ենք գնում, նվազագույն եւ առավելագույն։ Այսպեսով, երբանից է սկսվել, ինչու ենք մենք այդպես դիտորդի կարգավիճակ ընդունել մենք եւ նվազագույն առավելագույն կորուստները։ Երբ է սկսել, ես կարող եմ ասեմ դա մի 1500 տարվա անցյալ ունի։ Հայոց աշխարհը երբ հայտնվեցին գերտերություններ ժամանակին, ասենք բյուզանդիան, պարսկական կայսրությունը, այդ ժամանակ հետո արդեն 1000 թվականին, 1100 թվականին, ասեն սլավոններն էլ սկսեցին կազմավորել։ Մենք այդ ժամանակվանից այդ քաղաքակրթությունների ծայրամասն ենք եղել միշտ։ Լինելով խաչմերուկում, փոխարենը մենք այդպես նայենք, որ մենք թելադրենք այս բոլոր քաղաքակրթությունը, առնվազն 3 քաղաքակրթություն, ասենք իրանական, բյուզանդական եւ սլավոնական, փոխարենը մենք նայենք, որ այս 3-ը ընդհանրություններ ունեն Հայաստանում իրար հետ եւ մենք այդտեղ դառնանք կապող օղակը եւ նաեւ թելադրողը, մենք հակառակն ենք նաեւ պատմության ընթացքում միշտ եղել ենք կամ Իրանի, ասենք Պարսկաստանի ծայրամասը կամ Բյուզանդիայի ծայրամասը, հետո արդեն եկավ ռուսական գործոնը, արդեն մենք դարձանք Ռուսաստանի ծայրամաս։ Ծայրամասային տարածաշրջանները սովորաբար իրենք թելադրող չեն։ Իրենք միշտ ակնկալում են իրենց ամեն ինչը կենտրոնից, իրենք միշտ դավաճանված են եւ կարող եմ ասեմ մասամբ նաեւ դավաճանած են, որովհետեւ այդ բոլոր գերտերությունների խոցելի կետերը ծայրամասերն են։ Այդ ծայրամասերը կարող են շատ լավ ապրեն, ասեն ինչպես սովետի ժամանակ, ես չեմ եղել, բայց ամեն դեպքում շատ եմ հարցրել, սովետի ժամանակ ասում էին Հայաստանն էր կալբասը կար, կարագը կար, ամեն ինչը կար, գալիս էին մեզ մոտից, էին տանում այդ ամեն ինչը, այո, խանութները լիքն էին, մեր ժողովուրդը լավ էր, որովհետև ծայրամաս էր, որովհետև Հայաստանը պիտի լավ ապրեր, որովհետև այդտեղ չդավաճաներ այդ տարածքից խոցելի։ Դա համարում են, որ մեր տեղ Կարեն Դեմիրճյանի գործոններ, նախորդների գործոններ, չէ, այդպես չէի կարող ասել, այսինքն այնտեղ մարդկային գործոններ կար, իհարկե, չենք կարող մոռանալ Քոչինյանին եւ այլն։ Այո, բայց այդ ժամանակ մենք նաեւ շատ բաներ կորցրել ենք, չէ, ադրբեջանցիները ավելի ակտիվ եւ ազգային են եղել։ Կարելի ասել, այո։ Հետևաբար այդ ծայրամասային մտածելակերպը, տրամաբանությունը, որ մեզ մոտ եղել է, մեզ զրկել է թելադրողի եւ ասենք նախաձեռնողի ձևով հանդես գալ։ Մենք ինքներս ենք կարծես թե ունենալով հնարավորություն թելերը մեր ձեռքում պահելու, բոլոր այդ խաչմերուկի թելերը։ Մենք կարծես թե ինքներս նախաձեռնող չենք, նախաձեռնող չենք, այո, ռեակտիվ ենք, ասինքն ինչ որ դա գուցե ազգային բնութագիր է, չէ, ասի, ազգային, մտածելակերպ, մենտալիտետ է, որտեղ մենք ժամանակին նաև ազգով ցույց ենք տվել, որ հակառակն ենք։ Իհարկե, մենք լավ կռվող ենք, գոնե դա գույտենք, չենք։ Ուրեմն այն հարցը, որ տալիս եք, որ ինչով կարող ենք, արդյոք կարող ենք փոխենք, այո, կարող ենք փոխենք։ Ճիշտ է, այսօրվա պայմանները ահա որ դժվար են, ասինքն մարդ չի նախանձի որևէ մեկին այսօր Հայաստանի ներսի վիճակը։ Իրար գզելու, ուտելու, իրար տակ փորելու, բայց ամենայն դեպս
կա լուծում, եթե մենք փոխվի մեզ մոտ նաև մենտալիտետ, ասում եմ մենտալիտետի մենք նայենք այդ հարցով, որ այսօրվա անգամ Թուրքիան, Իրանը եւ անգամ Ռուսաստանը ընդհանրություններ ունեն։ Հիմա արդեն եթե մի քիչ մեծացնենք Չինաստանը, Հնդկաստանը, այսինքն բոլոր ուժերը նաեւ միտեղ գալիս են մի կետում ընդհանրությունների են հասնում եւ դա Հայաստանն է այս պահին կամ մի քիչ մեծացնենք Կովկասն է։ Դրա համար մենք ունենք, եթե նախաձեռնող լինենք, մենք լինենք նաև այդ ծրագրեր մշակողներ, առաջարկողներ, օրակարգ առաջարկենք, օրինակ Իրանում, օրակարգ առաջարկենք Վրաստանում, կարող է անգամ Ռուսաստանում, որ շատերն ասում են, որ անհնար է Ռուսաստանում հայկական ինչ-որ օրակարգ, ես լինելով, այսինքն վերլուծաբան կամ այսինքն շատ զբաղվելով, չէի անտեսի, չէի ասի ոչ հնարավոր չի, հնարավոր է, այսինքն դու մի երկրում 2 միլիոն բնակիչ ունենալով, այսինքն քո ազգի ներկայացիչ ունենալով անհնար է չկարողանաս ինչ որ օրակարգ ձևավորել։ Իհարկե, նույն Ադրբեջանը հենց իր սփյուռքով, այսպես Ռուսաստանի բնակչությամբ հետևաբար օրինակի համար տեսեք մենք ասենք 20-րդ դարի սկիզբը պատմության չարիքը մեր դեմ ցեղասպանությունը նաև սովորաբար ստրատեգները հետաքրքիր մոտեցում ունեն ցանկացած սպառնալիքի կամ ասենք արհավիրքի միշտ փորձում են այդ արհավիրքից այդ չարիքից քաղել օգուտներ եւ դա վերափոխել հնարավորության հիմա մենք 20-րդ դարի սկիզբը ապրեցինք շատ մեծ, ասենք կարող եմ ասել մեր պատմության, մեր ազգի պատմության ամենամեծ արհավիրքը, բայց այդ արհավիրքը մեզ տվեց աշխարհը։ Բոլոր հայությունը ցրվեց աշխարհով մեկ։ Մենք կարող ենք դա այսօր ճիշտ օգտագործել։ Այն ինչը մեր թույլ տեղն է, դառնա մեր ուժեղ տեղը։ Այո, այսօր մենք 2 միլիոն համարյա հայ ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, այո, մենք կոպիտ բառ եմ ասում, բայց ճիշտ օգտագործել այդ հանգամանքը։ Սփյուռքը գլուխ չունի։ Ես ինքս լինելով ծնված Սփյուռքում, մեծացած Սփյուռքում, Սփյուռքը իրեն ազգային գլուխ չունի։ Ինքը ոնց որ ասած բարձի թողի վիճակում է, ապրում այդ երկրում, ցանկացած երկրում, իմ կոնկրետ իմ դեպքում ես ապրելով Իրանում, ծնված այնտեղ, ապրում ենք այնտեղ, մեզ ասում են հայ, ունենք ինչ-որ հայկական իշխանություն, մենք տեղական, բայց պահպանում եք լեզուն, գնում եք եկեղեցի։ Այո, բայց այդտեղ մենք արդեն որպես այն որ հայ, որը ունի պետություն Հայաստան եւ Հայաստանը պիտի իր տերը լինի ամեն դեպքում, չես զգում։ Եվ այդտեղ միայն լինելու դառնում ես արարողակարգային ինչ-որ համայնք, որ Հայաստանից մի հատ նախարար պիտի գա, մենք պիտի գնանք ծափ տանք, դիմավորենք իրեն։ Եվ կիրակի օրերին եկեղեցի գնանք։ Դա գիտենք։ Դուք ուրիշ բան ասեք, շատ հետաքրքիր է։ Ես նշեցի, որ դուք Genesis-ի ուրեմն արտաքին քաղաքականության ոլորտի ղեկավարն եք։ Եվ ես գիտեմ, որ դուք քաղաքական եւ անվտանգության դոկտրին եք գրում։ Ես չգիտեմ, գուցե միամիտ կլինի, եթե ես հիմա հարցնեմ այդ դոկտրինը ինչի վրա է հենասյունը որն է, եթե կարող եք ասեք, եթե ոչ, գոնե պատասխանեք, նախատեսել եք արդյոք Սփյուռքի հետ աշխատանք։ Դա պետք է լինի Հայաստանակենտրոն, Հայաստանից պետք է գնան այդ կապերը, ուղղորդում կոպիտ բառ է, բայց ուղղորդումը գուցե։ Մենք ունենք մամուլ։ Ամբողջ Սփյուռքում մենք ունենք մամուլ, դա զենք է։ Մենք չենք օգտագործում այդ զենքը։ Պատմական մամուլ, ընդ որում մեծ հեղինակություն վայելող, ընթերցվող մամուլ։ Ունենք մամուլ ոչ հայերեն միայն, ունենք արաբալեզու մամուլ, ճիշտ է, թուրքալեզու մամուլ, այսինքն մենք անգլերեն ունենք, մենք ունենք այդ զենքը եւ ինչպես ասացինք, մենք լավ չենք, վատ բառ եմ ասում, բայց չենք օգտագործում։ Հարցս հետևյալն է, եթե ոչ ասում եք ոչ, արդյոք այդ ձեր դոկտրինի մեջ, որը դուք ես գիտեմ մշակում եք, կա այդ կետը, դուք գտել եք այդ լուծումը, թե դեռ այդ լուծման վրա եք մտմտում։ Genesis Armenia ուղեղային կենտրոնը համարյա պատերազմից հետո Աբրահամ Գասպարյանի հրավերով կազմվեց, դա նաև
մեզ շատ մոտիվացրեց, երբ մենք համարյա տեսանք 3000 CV եկավ, այսինքն օրվանից որ մենք հայտարարեցինք, որ հայ մասնագետները աշխարհով մեկ գանք, հավաքվենք միտեղ եւ մեր միտքը դնենք եւ փորձենք ազգին եւ պետությանը տանք ռազմավարություն, տանք գիտելիք, տանք մեր փորձը, որ կարող է աշխարհով մենք ծրված ենք, չգիտեմ, կարող է Հարվարդի համալսարանում ենք աշխատում կամ չգիտեմ Գերմանիայի ինչ որ ռազմաարդյունաբերական ընկերության մեջ, այն բոլոր կապերը փորձենք օգտվենք ու դա կարող եմ ասեմ նախ զարմանալի էր պատերազմի հետո այդ վիճակից, որ ապրում էր համայն հայությունը քիչ բան չէր այդ կորուստը ոչ մեկիս համար, ասենք իրոք այնց շատ ծանր կորուստ էր, բայց դրանից հետո մենք իրոք ուրախալի էր, նաև զարմանալի, որ 3000 CV մեկ կանչով եկավ կենտրոն։ Մենք ընդ 12 ոլորտով ենք աշխատում, ասինքն արտաքին քաղաքականություն, անվտանգություն, բնապահպանություն, տնտեսություն, բիզնես, արդյունաբերություն, կրթություն, մշակույթ եւ կարող եմ ասեմ Ինչ եք անում այդ 12 ոլորտը ինչ են անում։ Մենք հիմնականում Ինչ եք մշակում մասնագետներով բոլոր, ասինքն ոլորտները կարող եմ ասեմ Հայաստանի եւ նաեւ հայության լավագույն մասնագետներն են Դա նաև բախտ է կոնկրետ իմ համար նաև է գտնվելով, որովհետև այնպիսի մարդկանց հետ եմ ծանոթանում, որը միջ այդ կարծում էինք, որ չունենք, բայց հետո պարզվում է, որ չգիտես այնենց համասարանների պրոֆեսորներ կամ ասինքն board member-ներ գալիս են, որ մի պահ նաև լացտել է ուզում գա, որ այսքան ունենալով Ինչու է մեր վիճակը էս, ինչու մենք չենք կարողացել համախմբվենք եւ բոլոր այս բաները, որ մարդիկ մանավանդ դրսից մենք այնտեղ ամբողջությամբ Genesis-ում մենք հավաքված ենք ոչ վճարովի ձևով կամավորական սկզբունքով։ Ինչ եք անում։ Մենք հիմնականում մի տարի մեզ ժամանակ է տրված բոլոր ոլորտներին, որ մենք պիտի մշակենք մեր ոլորտի ռազմավարությունը պետության համար, ասինքն մենք մեզ տեսնելով որպես ասենք պետություն, կառավարություն, հիմա մենք մտածում ենք մենք լինեինք ինչպես կմշակեինք։ Յուրաքանչյուրդ մի նախարարություն եք։ Այո, եւ ինչպես մենք կմշակեինք այդ ռազմավարությունը։ Իսկ ոլորտներ կան, որ ռազմավարությանը զուգահեռ նաև կարևորություն է ստանում դոկտրինի մշակումը։ Ասենք ազգային անվտանգության, արտաքին քաղաքականության եւ բանակը հիմնականում շատ երկրներում, կարևոր երկրներում դոկտրինալ են աշխատում։ Եվ ինչի համար է դոկտրին ունենալը կարևոր, դրա համար որ իշխանությունները միշտ փոփոխական են։ Եվ ցավոք այս դեմոկրատիայի համակարգը այնպես է որ իշխանությունը 4 տարի 5 տարի մեկ փոխվելու միտում ունի եւ այդտեղ իշխանությունը երկրորդ փուլը ստանալու համար նաեւ քվեները ստանալու խնդիր ունի եւ այդտեղ շատ ծրագրեր կողմ են դրվում ինքը իր քվեի հետևից է գնում եւ այդտեղ նոր իշխանությունը գալով ամեն անգամ նոր ռազմավարություն են մշակում ու երկիրը զիգզագ է սկսում որպեսզի ակնհայտ լինի այն ինչ որ դուք ասում եք մենք մեկ փոքրիկ օրինակով նույն Թուրքին վերցնենք ինքը իր ծրագիրը երբանից բերում եւ շարունակում է լինի դա Էրդողանը վաղը լինի մյուսը նա շարունակելու է այն ինչ անում է եւ մենք լինելու ենք այն վիճակում որում ես առաջարկում եմ ասենք մեր ժամ առաջ պետք է մենք մերը ունենանք որը հակազդի նրա ծրագրին եւ շարունակական լինի այսօր մեկը լինի մյուսը մենք ունենանք մեր տեսլականը ասենք մեր դիտորդներին ես մենակ առաջարկեմ ասենք օրինակ եթե Շահան Նաթալի թուրքեր եւ մենք գիրքը կարդանք կտեսնեն որ 100 տարվա մեջ թուրքերի ծրագիրը չի փոխվել այո նույն Թուրքիա Ադրբեջան մենք էլ պետք է ունենանք մերը որը լինի եւ հակազդող եւ մերը առաջ տանող բայց քանի որ ժամանակը շատ չէ ես իմ հարցը նորից կրկնեմ ձեր դոկտրինի մեջ վերադառնանք մեր ցավոտ հարցին Սփյուռքի հետ աշխատանքը նախատեսվում է կամ գտել եք արդեն մի տերմին մշակել ենք որը կոչվում է համաշխարհային Հայաստան մենք այդ տերմին հիմա չգիտեմ կարող է այս տերմինի անունը վաղը փոխվի բայց ամեն դեպքում մենք հիմա այդպես ենք մոտենում այդ հարցին հայկական աշխարհ մենք ասում ենք հայկական աշխարհ ով ոնց այո այդտեղ հիմնական այդ մեր աշխարհասփյուռ լինելը օգտվենք
իշահ Հայաստանի պետությանը։ Ինչպես։ Ամբողջ հարցը դա է, ինչպես այդ գործիքը, այդ մեխանիզմը։ Մենք ուզում ենք, բայց մենք դեռ չենք կարողանում գործուն մեխանիզմ մշակել։ Տեսեք, առաջի հերթին մեր դեսպանատները պիտի կան ճիշտ ռեսերի վրա։ Դրանից առաջ ուրեմն պետք է պետությունը ունենա այդ ձեր ասած դոկտրինը, ծրագիրը, որպեսզի դեսպանատունը ոչ թե ամեն մեկը իր նախաձեռնությամբ ինչ-որ բաներ անի, այլ պիտի ներեն ինձ դեսպանատները, բայց ամեն դեպքում Հայաստանի դեսպանատները աշխարհով մեկ դարձել են արարողակարգ կատարող եւ դրանից դուրս անձնական նախաձեռնություններով չկա պետական, այսինքն մեր նպատակը ինչ է, մենք ասում ենք Հայաստանը ոչ թե հիմա լինի փոքրիկ մարմնով բազում գլուխներով, որովհետև նաև մի վատ բան, որ այս գոնե 30 տարվա մեջ պատահել է, այն է, որ Սփյուռքը իր օրակարգը պարտադրել է Հայաստանի պետությանը։ Այսինքն դա նաև պիտի չլինի։ Օրինակ, դա ինչ է։ Տեսեք, ցեղասպանության ճանաչումը, երբ գալիս է արտաքին քաղաքականության այն քո առաջի պլաններում է լինում, դա կարող է մենք որպես հայ դա մեր սրտից է բխում, բայց երբ դու գործընկերներ ես փնտրում մանավանդ տնտեսական ոլորտում եւ այդ քո գործընկերդ քո առաջի ծրագիրդ նայում է ցեղասպանության ճանաչում, ինքը կա եթե չիմանա մի հատ տալու է մասնագետի, ասի էս ինչ է, ու ասելու է այո հայերը արևմտյան Հայաստանի հողերն են ուզում, չգիտեմ ինչ, արդեն դու այդ երկրի մոտ, այդ գործընկերի մոտ դու համարվում ես ագրեսոր։ Բարի, վերադարձանք մեր հարցին, հասկացա ինչ եք ասում, դա հետաքրքիր է, այսինքն քաղաքական օրակարգը խանգարում է երկրի տնտեսական զարգացմանը, խոսքը միայն չի գնում ցեղասպանության ճանաչման մասին, այսինքն այդ ամեն ինչը պետք է համադրված լինի։ Այո, այսինքն ոչ թե Սփյուռքը իր օրակարգը պարտադրի Հայաստանի պետությանը, այլ Հայաստանի պետությունը պիտի օրակարգ մշակի ամբողջ Սփյուռքի։ Կարող է եւ լինել այդ կետը, բայց այնտեղ որտեղ որ Հայաստան պետությունն է ճիշտ համարում։ Մի խոսքով կարող ենք ասենք Հայաստան պետություն հանուն համայն հայության եւ համայն հայությունը հանուն Հայաստանի պետության։ Որովհետև մենք ինչքան էլ լինենք հայ, ասենք մենք որտեղ լինենք հայ ենք, մեր լեզուն կպահպանենք, ամեն դեպքում ազգը իր պետությունով, իր հայրենիքով է, որը պիտի դրա հավերժացումը մենք փնտրենք։ Genesis Armenian առաջի կետով իր ծրագիրը, որ մշակել է, առաջի կետում նպատակներին նշված է ազգի եւ հայրենիքի հավերժականություն։ Այսինքն մենք նաև պիտի ինչ անում ենք, նաև ելնենք այդ նշանաբանից, որ մենք գործում ենք հայի եւ հայրենիքի հավերժականության համար։ Ես շատ գեղեցիկ է հնչում, բայց չեմ պատկերացնում դրա գործնական պահը։ Տեսեք, ինքը մի քիչ շատ ծավալում բանորն է, այսինքն դեսպանատների հետ աշխատելու մեթոդիկան պիտի փոխվի, նաև ցանցը, որը պիտի ստեղծվի հայ մասնագետների, հայ դիվանագետների, ոչ միայն հայաստանյան դիվանագետների, այլ հայ դիվանագետների մասնագետները շեշտեցի եւ ասինքն գործարարների, բիզնեսմենների այդ ամբողջ ցանցը նաև մենք պիտի կարողանանք մեկտեղ ցանցային ձևով գործենք, աշխատենք, իմի բերենք եւ որտեղ կա այն գիտությունը օրինակի համար, որ անհրաժեշտ է Հայաստանին կարողանանք ճիշտ եւ օրինական ձևով դա փոխանցենք այդ երկրից դեպի Հայաստան, դա իրականացնենք անգամ ներդրումային ծրագրերով, կարողանանք հենց տվյալ երկրում կամ ուրիշ երկրից մենք նախաձեռնողը լինենք, մենք բերենք այդ ծրագիրը մեր ձեռը պատրաստ, մեր արտգործ նախարարը պիտի վարկյան չնստի նախարարության այդ իր կաբինետում եւ այդ ծրագրերը իր ձեռքը առած պիտի աշխարհով մեկ գնա։ Այդ 3000 CV-ին, որ դուք ստացաք, ինչպես է կարգավորում աշխատանքը այդ 3000-ից գոնե ասենք 2000-ի կամ 1000-ի հետ, եթե մնում է 1000-ը։ Տեսեք, հիմնականում 3000 CV-ն եկել է առաջի փուլում բաժանվել է 3 մակարդակի։ Այն ասենք մենք անգլերենով ասած high level կոչվածը, որ պրոֆեսորներն են տարբեր համալսարաններում կամ բարձրաստիճան գործարարներ։ Ինչ են անում իրենք։ Ինչ պետք է անեն իրենք։ Արդեն անում են։ Տեսեք, առաջի level-ը, այսինքն բարձր եւ միջինը, որը ասինքն համալսարան ավարտներն են եւ ասենք դասախոսներն են կամ գործարարներն են միջին level-ի, հիմնականում մենք այս պահին մշակում ենք ռազմավարություն։
օրինակի համար, ասենք իմ ոլորտից որպես արտաքին քաղաքականություն, ծրագիր եմ մշակում օրինակի համար Վրաստանի հետ հարաբերվելու փուլերը, ինչ բաներով ես կարող եմ ցանկացած երկրի անուն չտամ, բայց օրինակի համար այդ երկրի վրա ինչպես եմ ես կարող ազդեմ, ինչպես կարող է եւ ազդվեմ իրենից, որտեղ է ռիսկերը իմ հարաբերությունները իր հետ, շահերը եւ հակաշահերը։ Այո, ասենք անգամ այդտեղ, չգիտեմ, մենք դեմոգրաֆիկ լիքը բաներ ենք ամեն երկրին ուսումնասիրում, որ անգամ եթե ճանապարհները պիտի անցնի, չգիտեմ ինչ ճանապարհ, որտեղից պիտի անցնի, որտեղ ապրող այդ ցեղատեսակը, օրինակ, մեր հետ բարեկամ է թե բարեկամ չի։ Ասենք այդ ամեն ինչը մենք պիտի որպես տվյալների հավաքագրում մենք կարողանանք հիմնականում ունենանք, որտեղ մենք այսօր ցավոք կարող եմ ասեմ, որ մենք database չունենք։ Ասենք անգամ մեր database նկատի ունենք ամբողջ հայության եւ նաեւ անգամ մեր հարևանների, մենք մեր հարևաններին չենք ճանաչում։ Այո, վերցնենք նույն Իրանը։ Մենք Իրանին չենք ճանաչում։ Մենք վերցնենք Իրանը։ Մենք գիտենք արդյոք ոչ ժողովուրդն է լավ ճանաչում ժողովրդին։ Ու դա մենք կարևոր գործերից Մենք գիտենք, որ այնտեղ ընտրություններ եղան եւ Էբրահիմ Ռայիսին եղավ։ Լսել ենք, ասում են վերլուծողները, ասում են, որ լավագույն ավելի առավել հայերի համար նպաստավոր տեխնացուներն է, բայց մենք գիտենք ինչպես ենք մենք աշխատում Իրանի հետ։ Ոչ։ Չգիտենք եւ ես կարծում եմ մանավանդ վերջի շրջանում իրոք բացի թողի վիճակում է։ Այսինքն այն կարգի, հիմա ես որտեղ ավելի մասնագիտությամբ Իրանի հետ եմ շփվում։ Դուք ալիք թերթում եք աշխատել։ Այո։ Այսինքն դուք վաղուց եք ինֆորմացիայի մեջ։ Այո, ծնված մեծացել եմ Իրանում։ Օրինակի համար վերջի անցյալ տարի նախքան այս պատերազմ Հայաստանի անկախության տոնին Իրանը մեկ օր ուշ շնորհավորեց։ Ու ես շատ լավ գիտեմ, որ անընդհատ արտգործնախարարությունից նամակներ ա գնացել դեսպանատուն, անգամ միջև Իրանի արտգործնախարարություն, որ ինչ չեք շնորհավորում։ Ինչու՞, իսկ ինչու չեն շնորհավորում։ Որովհետև Իրանը սրտնեղված էր Հայաստանից, որովհետև Հայաստանի իշխանությունները միջև պատերազմ համարյա 1 տարի չէին զրուցել իրար հետ։ Այսինքն եթե դու չես շփում առաջացնում, եթե դու չես գնում, քո օրակարգը չես տանում, հետո մենք ինչպես պիտի ասենք, որ ինչպես լսեցինք պատերազմի շրջանում, մենք բարեկամ չունեինք, ոչ ոք չեկավ մեր կողքը կանգնի, հա, որովհետև բարեկամը օթից չի գնում, բարեկամին դու պիտի մշակես, մենք էլ իրար հետ որ բարեկամություն ենք անում, պիտի մեկ-մեկ զանգվենք իրար ինչպիսիությունը հարցնենք, մեկս մյուսին օգնենք, մանր հարցերում իհարկե, այսինքն տեղը առաջանում բարեկամություն, թե ոչ այն հույսով որ լավ ինքը ապրում է, լավ է, ես էլ ապրում եմ իմ կոմֆորտիս մեջ, չէ, վաղը թուրքերը, տեսեք, 200 տարի անց կարողացան Իրանում արտաքին քաղաքականության օրակարգ ձևավորեն եւ պատերազմի ընթացքում իրենց բազմահազար ցույցերը որ արեցին թե Թեհրանում, թե ասենք Համադանում, Թաբրիզ քաղաքում, իրենք օրակարգ ձևավորեցին եւ այդ պատճառը եղավ սահմանի փակումը։ Ճիշտ է, հիմա Իրանը ոչ միայն Հայաստանի սահմանը փակեց, այլ նաեւ Նախիջևանի եւ Ադրբեջանի սահմանը փակեց, ամեն դեպքում փակեց։ Որովհետև թուրքերը 200 տարի չէին կարողացել, ասենք ազերիները կամ ատրպատականցիները Իրանի, ասենք Ղաջարների շրջանից հետո Իրանում օրակարգ չէին ձևավորել։ Բայց մեր անգործության պատճառով նաև դաշտը բաց մնաց եւ Թուրքիան ահա որ փողեր ծախսեց եւ հիմա էլ ծախսում են, որովհետեւ իրենք էլ խնդիր ունեն եւ իրենք էլ ինչ որ ոտնձգությունների նպատակներ ունեն Իրանում ատրպատականի շրջանում։ Եվ միանգամից պատերազմի ժամանակ մենք տեսնում ենք տելեգրամյան բոլոր լրատվական կարևոր ալիքները սկսեցին իրենց լուրերը վերցնել ադրբեջանական աղբյուրից։ Անկամ ես փորձում եի թարգմանեմ, իրենց ուղարկեմ, որ նաև հայկական տեսանկյունից իրենք լուրերը տարածեն, բայց այդտեղ շատ լավ զգալի է, որտեղ փողը աշխատել է։ Նախ երկրորդը մատչելի էր, նրանք ունեին դա, մենք չունեինք նրանց առաջարկող ոչ մի բան։ Այո, այսինքն այդտեղ այդ եմ ուզում ասեմ, որ մենք եթե օրակարգ ձևավորենք մեր հարևան երկրներում, մենք ճանաչենք իրենց, տեսեք
անգամ Իրանի դեսպանի հետ քանի ժամանակ առաջ հանդիպում կար, անգամ դեսպանն էր առաջարկում, ասում էր չնայած Իրանն էլ բաց թողած լիքը բաներ ունի անտեսած հարավային Կովկասում, որ այս պատերազմը իրենց արթնացրեց նաև։ Եվ պատերազմից հետո օրինակ ասում էին, որ ինչի մենք չենք ճանաչում իրար։ Ու այդտեղ մի պահ մտածում ես հիմա ես կոնկրետ որտեվ այդ երկրում ծնված մեծացել եմ, դե իրար լավ ենք ճանաչում, բայց ամեն դեպքում մտածում ես որ ճիշտ է, այսինքն Հայաստանը եւ Իրանի Հանրապետությունը ժողովուրդներով անգամ չեն ճանաչում իրար։ Այսինքն այդտեղ պիտի մշակույթային ոլորտում բազմաթիվ աշխատանքներ լինի, անգամ սերիալների իրար փոխանակում, թարգմանաբար ցուցադրում։ Այնինչ որ անում է Թուրքիան։ Թուրքիան այսօր Իրանում բազմաթիվ սերիալներ ընդեղ արդեն անգամ արբանյակով փորձում է մատուցի պարսիկներին, պարսկերենով։ Տեսեք, ես ձեր Facebook-յան էջից այսպեսի գրառում վերցրեցի։ Դուք եք գրել, որ ունեք լուրեր, ուներ տվյալներ, որ Իրանի Ատրպատականի նահանգներում թուրք գործակալները սկսել են երիտասարդների շրջանում լայնորեն տարածել Աթաթուրքի ելույթների ժողովածուն։ Սա լուրջ վտանգ է երևի թե։ Ինչ հետևանքներ կարող են։ Տեսեք, համարյա 100 տարի է, որ Ատրպատականի շրջանը նաև թուրքերը նպատակ ունեն պոկել Իրանից։ Մենք ունենք արխիվային բազմաթիվ նամակներ, անգամ իրանական պետական թանգարանային։ Դա Ադրբեջան կոչված նահանգ է։ Այո, Ադրբեջանը, դասենք պարսկերենով ենք, հայերենով Ատրպատական ենք ասում, բայց պարսկերենով Ադրբեջան են ասում, որ նույն անունն է, այսինքն անգամ Ադրբեջանի Հանրապետության անվանակոչումը 1918 թվականին հատուկ արված էր Իրանի Ատրպատականը պոկելու։ Եվ դրա համար Բաքվի այդ շքերթի ժամանակ այդ բանաստեղծությունը այդքան վրթովեցրեց իրանական կողմին։ Բանաստեղծության իմաստն էր, որ ասում էր մենք Արաքսի ափով բաժանվեցինք իրարից, իրար երկու ազգ։ Հիմնականում այո, իհարկե, իրենք պանթուրքիստական բազմաթիվ խմբեր աշխատում են Իրանում։ Դա կոչվում է հարավային Ադրբեջանի ազատագրական խմբեր, ինչ որ իրենք կոչվում են հարավային Ադրբեջան։ Թուրքիան շատ մեծ փողեր է ծախսում այդ իրենց բաները, թերթեր են տպում, դե գախնի ամեն դեպքում, ինտերնետային սայթեր ունեն եւ ամեն դեպքում, օրինակ 10 տարի առաջ, ավելի շատ, ես մոտ 15 տարի առաջ այդ մոնիթորինգով եմ զբաղվել Իրանում պանթուրքիստների գործունեությունը։ Կարող եմ ասեմ 15 տարի անց կրկնապատկվել է իրենց բանը, որովհետև գնալով ինչքան երկրում տնտեսական վիճակը վատանում է, ու որովհետև այդ նահանգում իրենք ապրելով, իրենք արբանյակ ունենալու կարիք էլ չունեն, իրենց տելևիզորի անտենաները արդեն Թուրքիան բռնում է։ Իրենք որ սկսում են նայել, դե Թուրքիան էլ դիտմամբ սերիալները այնպես է պատրաստում, որ ցույց տա Թուրքիայի, այսինքն շքեղ կյանքը, չնայած այդ շքեղ կյանքը ընդամենը Ստամբուլում է։ Մասամբ էլ Անկարայում, եթե մենք գնանք ուրիշ շրջաններ, այո, ուրիշ շրջաններ գնանք, տեսնենք լավ աշխատում են, իրենց ռոպագանդան լավ է աշխատում։ Այդտեղից նաև այդ մասսան, որը ապրում է Ատրպատականի շրջանում, եւ տեղ-տեղ կառավարության սխալ որոշումները ժամանակի ընթացքում անձգային փոքրամասնությունների հանդեպ, այդ խտրականությունները, որ չնայած այսօր շատ է քչացրել Իրանը, նաև այդ խտրականությունը, արդեն ադրբեջաներեն հերոստատեսություններ հիմք դերը իրենց համար, անգամ քրդերենով, ադրբեջաներենով, բայց ժամանակ հայերենով չունենք, ռադիո ունենք 1 ժամ պետական։ Չունենք։ Այո, հերոստանգերություն չունենք։ Բայց ամենայն դեպս թուրքերը ավելի ակտիվ աշխատում են եւ այդ լուրը, որ ես էջում դրել էի, դա վերջի լուրն էր ընդամենը, որ այս վերջի շրջանում արդեն Աթաթուրքի այդ ժողովածուն են տարածում երիտասարդների մոտ։ Դե շատ բնական է, որ այդ Աթաթուրքի ելույթները ինչ պիտի լինեն, համայն Թուրքիա, չգիտեմ, թուրք ցեղ, ազգ, բան։ Ու շատ բնական է, որ արդեն տեղ այդ ուղեղների լվալու խնդիր ունեն։ Արդեն համարյա ավարտում ենք, եկեք վերադառնանք մեր առաջին հատվածում այն թեմաներին, որը մենք դիտարկեցինք եւ փորձենք հասկանալ, այ դուք ասացիք Իրանը պատրաստ չէր, Իրանը հայտարարեց, մենք բոլորս գիտենք եւ դա մեզ շատ, չգիտեմ, ինչու վատ բառ եմ ասում, բայց ոգևորեց, որ ասեց կարմիր գծեր կան ինձ համար։ Իրանն էլ տարակուսանքի մեջ էր, երևի այս սյունիքի հետ կապվածը
Սա եթե մենք ասում ենք Ռուսաստանին պետք է ձեռք չտա, բայց Ռուսաստանը պլան A, պլան B ունի, բոլոր տարբերակներում ոնց գցում ես ինքը ոտքերի վրա է կանգնում, ապա Իրանի համար բավականին լուրջ խնդիրներ են ստեղծվում, ճիշտ է։ Եվ սա այնտեղն է, որտեղ մենք կարող ենք Իրանի հետ գոնե մի քիչ ավելի ակտիվ աշխատելով, գուցե ինչ-որ մի ճեղք գտնենք, մի լուծում գտնենք, այո, թե ոչ։ Տեսեք, իմ տեսան։ Թե թողնենք Իրանը ինքը իր գլխի ճարը տեսնի։ Տեսեք, եթե Իրանը իր գլխի ճարը տեսնի, ես կարող եմ ենթադրեմ, որ ինչ կարող է անի Իրանը։ Իրանը սպասելու է, որ տեսնի ինչա կատարվելու ու այդտեղ փորձելու է իրեն ավելի շահեկան ինչ-որ բան խաղի։ Որը մեզ ոչ մի բան չի տալու։ Այսինքն այնպես չի, որ Իրանը կարող է գա իր բանակը բերի կանգնացնի Սյունիքում։ Պարզ է, որ չի անելու։ Այդտեղ մենք պիտի նաև շատ ակտիվ այս պահին, ես կարող եմ ասեմ, չգիտեմ, նոր կառավարությունը, օքեյ, եթե առաջի անգամ պիտի Ռուսաստան գնա որպես այց արտգործնախարարը, երկրորդը անպայման պիտի Իրան գնա։ Եվ դա նաև ցույց տա, ես լինեի առաջ Իրան կգնայի։ Ցույց տալով, որ այդ երկիրը այսօր մեր համար կենաց մահու չափ կարևոր է։ Եվ Իրանին կապվում է արդեն Հնդկաստանը, որ նորից իր կենաց մահու դեպի Եվրոպա գնացող ամեն ինչը մեզանով է անցնում։ Եվ այստեղ ես հարց տվեցի ամենասկզբում, դուք ասացիք Եվրոպա, այո, մենք Ֆրանսիան գիտենք, այդտեղ ոնց է կապվում Ֆրանսիա, Եվրամիություն, Միացյալ Նահանգները։ Տեսեք, պատերազմից հետո ինչ երկրներ եկան եւ Հայաստանի օգտին խոսեցին՝ Իրան, Հնդկաստան, Ֆրանսիա, մասամբ Ամերիկան։ Իրա չափով։ Այո։ Ինչու, որտեղ բոլոր այս երկրները, հիմա մենակ չզարմանանք, որ ասեմ, բոլորը դեմ են Չինաստանի մեկ գոտի մեկ ճանապարհին, բայց այո, դեմ են։ Վախենում են։ Իրանը, այո, նենց տրամարացից չզարմանան, որտեղ Իրանը հիմա մեծ պայմանագրեր ունի Չինաստանի հետ, բայց եւ այնպես, եթե վաղը մյուս օրը Իրանի խնդիրները արևմուտքի հետ կարգավորվեն, Իրանը կարող է չսպասարկի այդ պայմանագրերը, որ ունի Չինաստանի հետ եւ միանգամից դեպի արևմուտք գնա, ասենք ծանոթ լինելով իրանց վարքագծին։ Հետևաբար, օրինակ Ֆրանսիան ինչի համար է գալիս, մի կողմ թողնենք ֆրանկոֆոնիա, չգիտեմ, մենք առաջի հանրապետությունից Ֆրանսիան։ Հնդկաստանի պահ։ Այո, Ֆրանսիան Հնդկաստանի թիվ 1 դաշնակիցն է, երկրորդը Չինաստանի մեկ գոտի մեկ ճանապարհի ծրագրում դեպի Եվրոպա Ֆրանսիան էր, որ չի մասնակցե, եւ նաեւ այդ բոլորին ձեռնտու է այլ ձևով այս կապը, որ հյուսիս-հարավ կապն է։ Հիմա այդ հյուսիս-հարավում, եթե Չինաստանն էլ է գալու իր ապրանքը տանի, դա ուրիշ է։ Բայց ամեն դեպքում տեղ շահելու է Հնդկաստանը, որին ձգտում է Ֆրանսիան, որպես դաշնակից Հնդկաստանին։ Դրա համար էլ եկան կանգնան Հայաստանի կողքին, բայց ինչու Հայաստանի իշխանությունները այդ ժամանակ այդ իրենց մեկնած ձեռքը չսեղմեցին։ Ոչ Ֆրանսիայի մեկնած ձեռքը, ոչ Իրանինը, ես գիտեմ անգամ Իրանի կողմից քանի անգամ են եկել, մեկ անգամ նա մամուլով խոսվե զինվորականների, գեներալների այցը Հայաստան, բայց մի քանի անգամ է եղել դա, անգամ առաջարկվել է, որ Իրանը զորք բերի տեղակայի Սյունիքում։ Բայց չի ընդունվել, որովհետև ես կարծում եմ այդ մեր իշխանությունները նաև այդ վերլուծության, այն ինչ որ մենք սկզբից վերլուծեցինք, այս բոլոր պազելը, որ գեոպոլիտիկ կա, իրենք ամենահեշտ եւ հավանականը համարում են հորիզոնական այդ պլանը, որը պիտի կատարվի։ Հետևաբար այն բոլոր երկրներն, ասենք Ֆրանսիան եւ Իրանը պատկանում էին ուղղահայաց պլանին, որը Հայաստանին եւ այդ օրվա իշխանությանը ձեռնտու չէր, որովհետեւ իրենք արդեն մտել են մի ուրիշ խաղի մեջ եւ այդ խաղը կոչվում է հորիզոնական պլանը։ Հետևաբար դրա պատճառով ես հունիսի սկիզբը գրեցի, որ Փաշինյանը հաղթելու է ընտրություններում, անգամ լիքը գրազները մեծ բանով շահ է, որովհետև չէին հավատում, ես անգամ տոկոսներով ասի 55-ից 60% էինք ունենալու, որ շատերը չէին հավատում, որովհետև Նիկոլ Փաշինյանը այդ օրվա իշխանությունը որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ձեռնտու էր բոլոր այն ուժերին,
որի շահերից բխում է հորիզոնական պլանը։ Հետևաբար դու չպիտի կորցնես այդ դաշնակիցիդ։ Դաշնակից, որը կարող է այսօր անատամա, բայց կատարելու է քո ցանկությունները։ Հաշվի առնելով, որ Վրաստանի հետ Ռուսաստանը հույս չունի, որ կլավացնի, դա նաև Ռուսաստանին ձեռք տվող։ Այո, Ռուսաստանը կգարտի, ասինքն որպես FSB-ին կդնի, թե որպես ճանապարհների վերահսկում։ Բարի, պարզապես մնում է մեզ արձանագրել, որ սա խաղ է, քաղաքականությունը դա մեծ խաղ է եւ խաղադաշտը մենք ենք, ոչ թե դիտողը պետք է մենք լինենք, այլ մենք պետք է այդ խաղի մեջ երևի թե ինչ որ հասկանանք, որ մենք էլ մասնակցելու։ Այո, նաեւ մենք ազդելու հնարավորություն ունենք, եթե ցանկացած իշխանություն Հայաստանում որոշի, որ արդեն ինքը դուրս է գալի ծայրամասային երկիր լինելուց եւ ինքը շատ կարեւոր տեղ ունի եւ կարող է անի։ Այո, եթե մենք դա զգացինք, հասկացանք, ընկալեցինք ու գիտակցեցինք, մենք ըստ այդմ կշարժվենք։ Մեր նախարարները չեն նստի իրենց կաբինետերում, ամեն օր կեթան Իրան, Ռուսաստան, Ֆրանսիա եւ շրջելով աշխարհով օրակարգ կմշակեն հայկական։ Այո, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շատ շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեզ։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Իրանագետ, Միջին Արևելքի հարցերի փորձագետ, Genesis համահայկական ուղեղային կենտրոնի արտաքին քաղաքականության ոլորտի ղեկավար Հարութ Արթին Առաքելյանի հետ։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարին ընձեզ։